Գերագույն հոգևոր խորհուրդը հայտարարություն է տարածել կարգալույծ արված քահանայի վերաբերյալ։ Ամենայն Հայոց Հայրապետի 2025 թվականի հոկտեմբերի 21-ի տնօրինությամբ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի պարգևների շնորհման և կարգապահական հարցերի հանձնախմբի եզրակացության հիման վրա Արագածոտնի թեմի հոգևոր սպասավոր Տեր Արամ քահանա Ասատրյանը, սպառած լինելով կանոնական դաշտ վերադառնալու իրեն ընձեռված ողջամիտ բոլոր հնարավորությունները, այդ թվում՝ երիցս հրաժարվելով ներկայանալ հանձնախմբին, կարգալույծ հռչակվեց՝ կոչվելով ի դասս աշխարհականաց Ստեփան Ասատրյան ավազանի անվամբ։ Ի հետևումն այս որոշման Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը պատշաճ իրազեկմամբ Ստեփան Ասատրյանին, ըստ եկեղեցու կանոնների, արգելել է կատարել եկեղեցական ծեսեր ու խորհրդակատարություններ, այլև այնպիսի գործողություններ, որոնք վերապահված են բացառապես եկեղեցու սպասավորներին։ Ստեփան Ասատրյանից պահանջվել է նաև սույն թվականի հոկտեմբերի 23-ին ազատել Հովհաննավանքը և եկեղեցու բանալիները հանձնել Արագածոտնի թեմի վարչական խորհրդի ատենապետ Տեր Շնորհք աբեղա Պալոյանին, իսկ Մայր Աթոռի կողմից ծառայողական նպատակներով իրեն տրամադրված բնակարանը ազատել մինչև 2026 թվականի հունվարի 15-ը։